բացակի միջնորդությունը կապված։ Չեմ կարող ասել, ճիշտ որ ասեմ, դեռ փաստաբանների հետ պետք է քննարկենք, հասկանանք, բայց ինչքան գիտեմ, նման որոշումը սпасել է։ Ըստ երևույթի իմ մոտ առաջին տպավորությունը, որ ինչ որ հուսափելու ձև էր որոշում կայացնելու հուսափելու ինչ որ միջոց էր։ Երրորդ անգամ է արդեն ինքնաբացակի միջնորդություն ներկայացվում Անդրադարի Բեկյանի։ Սպասենք տեսնենք մարտի 6-ին։ Կարծում եմ ինքը իր համար էլ բոլորի համար էլ ճիշտ բան կանի, որ հրաժարվի այս գործից, բայց տեսնենք։ Չեմ կարծում այնինչ ականատեսնենք ամիսներ շարունակ, չեմ կարծում, որ կընդունի ինքնաբացակ։ Ու դատախնդրություն այդպես չեն կարողանում ամսնել, ես դա չի համարում։ Նաև Ռոբերտ Քոչարյանի հետ կապված ասել չէ։ Իմ համար դեք այս բուն դատավարություն բան որ ասում են էլի խնդիր չեմ համար խնդիր համարում եմ որ հայրս կալանքի տակ է գտնում ապօրինի ձևով դուք այսօր տեսակ որ նորից հրապարակվեցին այդ վերցանումները ասեցին նույն գախնալսումների այն մնացածի ճնշումների դե հենց էտա նույն հին հանգամանքներն է որը ապացուցում է թե ինչ ինչու է այս գործը ինչ կարքի է ուղղված երկրի վարչապետի կողմից եւ այսինքն մենք պիտի ասենք դե լավ եկեք տարիներով գործը տարեք այդ ընթացքում էլ հայրս պիտի կալանքի տակ ունա, այս հայրս տրամաբանությունը։ Ինչի մասն է։ Այսպես էլ անընդհատ կարելի տարբեր միջնորդ։ Չի անընդհատ չի կարող։ Գիտեք այն մարդիկ խափանո միջոցում ասող են կարող են բարբերաբար։ Իհարկե կարող են։ Կարող են ու պետք է, եթե դրան հրաժարվում կա, եթե տեսնում են, որ ակնհայտ ապօրինի գործողություններ ալնում, բայց գիտեք այն մարդիկ, ովքեր խոսում են անընդհատ, որ մենք ձգձգում ենք անհարկի միջնորդությունները, մի անգամ ես չեմ լսել իրանցից որ դատավորին ասեն այ հարգելի դատավոր ինչ եք շաբաթը մի օր նշանակում նիստը լավ հավանաբար չեն միջնորդությունները մի անգամ բան չենք տեսել դատավորին բանը ծափարելով ողջունում են ես են անում են նան բայց մի անգամ ու մեզ էլ մեղադրում են նույնիսկ հայրս քանի օր հիվանդանոցում պարկեց ասեցին հատուկ ա գնացել որ այս կարգի ինչ որ հիմար խոսակցություն բայց մի անգամ չենք լսել ասեն այ դատավոր ինչ ես շաբաթը մի օր գնում դատա ամեն օր դիր 3 անգամ դիտել բանը։ Մենք դեմ չենք դրան։ Դատանի դավիճում ոչ այն, որ միտումնավոր է կարծես քայնատությունը տարածվել եւ բանեցանները ձեր կապի մասին նաեւ։ Դե ես չգիտեմ միտումնավոր է տարա։ Այսքան տարածվել է, ինչ որ մեկը դա դրել է YouTube, ինչ որ նպատակ է հետապնդել դա անելով։ Բայց այն որ հստակ երևում է այդ զայնագրություններով, այդ գախնալսումներում, որ կոնկրետ հրահանգա իջեցվել վարչապետի կողմից մինչև դատավոր, դա ոչ միայն մենք լսում ենք, այսինքն դա մենք հետո գործողություններով դատավորի տեսել ենք, որ դա այդպես էլ եղել է, թե Յուրի Խաչատուրովի, որ կալանք չեն տվել գրավենք իր առել, դեռ գրավի չափից բռնած, թե Հորս կալանքի հարցը, այսինքն ինչ էր, իրանց նույնիսկ որ ասում է, հեսա բռնենք, բոլորը կսկսեն գրել, իրանց թվում էր, որ պետքա հեսա մարդկանց կալանավորեն, նույն Հորս կալանավորեն, ու ինչ-որ հերթեր պետքա գոյանան մարդկանց, որ պիտի սկսեն ինչ-որ ցուցմունքներ տան, ու շատ խորը եւ մեծ հիաստապություն ապրեցին, քանի որ չեղավ իրենց ծրագրած այդ ամեն ինչը։ Բան քոչյան պաշտոնական կողմը կարծես այսօր պատրաստված էր որոշումը, պատրաստված էր եկել, որ Աննա Դանիբեկյանը այնուամենայնիվ իրական գործի հետապնդումը չի դադարեցնելու այդ որոշումը ներիչ ունենալու եւ միջնորդությունը ներկայացված։ Հաջորդ նիստին ինչ սпасել պաշտոնական կողմից, ինչը վարչապետի երաշխավորությունն է։ Գուցե այս բանը չեմ կարող ասել, բայց իհարկե իրանք նույն ես իրանց որ հարցեր էի տալիս, իրանք օրինակ ասում են սпасենք։ Հիմա կարողա գործի իրոք կարճում, հա, որի հանդեպ որ այդ կապած է սույսեր չունի իհարկե, բայց միգուցե նաև հաջորդը հա լինի այդ քայլերի ինչ որ դիտած։ Չեմ կարող ասել, դեռ չեմ խոսել հետ նրան։ Շնորհակալություն։